Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր շատ հետաքրքիր թեմա են քննարկելու՝ մեյոզը։ Մեյոզ հին հունարենից թարգմանաբար նշանակում է կրճատում, խոսքը գնում է թվականակի մասին, կամ բջի ռեդուկցիոն բաժանում։ Մեյոզը էուկարիոտ բջիջների, այսինքն կենդանական, բուսական բջիջների եւ սնկերի սեռական բազմացման ժամանակ իրականացող բաժանման հատուկ եղանակ է։ Մեյոզով կիսվող բջիջներում քրոմոսոմային հավաքակազմի քանակի կրճատում է տեղ ունենում մոտ 2 անգամ, այսինքն 1 դիպլոիդ մայրական բջից առաջանում են 4 հապլոիդ բջիջներ։ Եվ մեյոզի արդյունքում առաջանում են գամետներ կենդանիների դեպքում կամ սպորներ բույսերի դեպքում։ Արական գամետներին անվանում են սպերմատոզոիդներ, իգական գամետներին զվաբջիջներ։ Մեյոզի ընթացքում 2 անգամ կրճատված քրոմոսոմային հավաքակազմ ունեցող գամետները միաձուլվում են բեղնավորման ընթացքում, առաջանում է զիգոտը։ Այդ մասին մենք խոսենք առավել մանրամասն։ Մեյոզի բաժանումը ընդանում է 2 փուլով՝ մեյոզ առաջին կամ ռեդուկցիոն բաժանում եւ մեյոզ երկրորդ կամ էկվացիոն բաժանում։ Յուրաքանչյուր փուլում բջիջները բաժանվում են 1 անգամ։ Մինչև մեյոզի սկիզբը բջային ցիկլի S փուլի ընթացքում յուրաքանչյուր քրոմոսոմի DNA-ն կրկնապատվում է եւ յուրաքանչյուր քրոմոսոմ կազմված է լինում 2 քույր քրոմատիդներից կամ ասում են նաեւ դուստր քրոմատիդներ։ Մեյոզի առաջին փուլը սկսվում է այն բջիջների մոտ, որոնց յուրաքանչյուր քրոմոսոմը ունի 2 միանման զույգեր, այսինքն հոմոլոգ քրոմոսոմներ։ Մեյոզի սկզբում հոմոլոգ քրոմոսոմները մոտենում են միմյանց, տեղի ունենում կոնյուգացիա եւ ժառանգական նյութի փոխանակում կամ կրոսինգ օվեր։ Այժմ խոսենք այն մասին, թե ինչպես են քրոմոսոմները իրենց դրսևորում մեյոզի տարբեր փուլերի դեպքում։ Ինչպես արդեն ասացի, մեյոզը 2 տարբեր փուլերից է կազմված, առաջինը կոչվում է ռեդուկցիոն բաժանում եւ երկրորդը կոչվում է էկվացիոն բաժանում։ Առաջի փուլի ժամանակ տեղի է ունենում քրոմոսոմների հավաքակազմի կրճատում։ Երկրորդ փուլը նման է միտոտիկ բաժանմանը եւ երկրորդ փուլի ընթացքում թվականակի կրճատում քրոմոսոմների տեղի չի ունենում։ Ձեր էկրանին պատկերված են 2 հոմոլոգ քրոմոսոմներ։ Ինչպես տեսնում եք, տարբեր գույներով պատկերված են գեները։ Մենք կարող ենք օրինակի համար նշել, սա կլինի գեն առաջինը, գրենք գ1, այս մյուսը կլինի գեն 2։ Նաև կարող ենք ասել, որ ցրանք տարբեր ալելներ են, այսինքն տարբեր գեններ իրենց տարբեր ալելներով, սա կգրեն գեն 3 եւ այլն։ Կարծում եմ տրամաբանությունը արդեն հասկանալի էր։ Էկրանին պատկերված են հոմոլոգ քրոմոսոմները եւ ամեն քրոմոսոմ կազմված է դուստր քրոմատիդներից։ Դուստր քրոմատիդները ձևավորվում են ինտերֆազի S փուլի ժամանակ, երբ որտեղ անում DNA-ի կրկնապատկում։ Այստեղ ինչն է կարևորը մատնանշել, որ սա է 1 քրոմատիդը և սա է մյուս քրոմատիդը, այսինքն ես կգնեմ սա քրոմատիդ 1, քրոմատիդ 2։ Չգիտես ինչու, սաները միշտ կարծում են, որ սա 1 քրոմատիդն է, սա մյուս քրոմատիդն է, դա այդպես չէ, բոլորը շատ լավ հասկանում են ցենտրոմերը, բնականաբար այս սև գիծը ցենտրոմերն է, սակայն չգիտես ինչու չեն պատկերացնում քրոմատիդները։ Ուրեմն յուրաքանչյուր քրոմոսոմ, ինչպես ասացի, կազմված է դուստր քրոմատիդներից, սա 1, սա 2-րդ դուստր քրոմատիդը, որոնք իրար միացված են ցենտրոմերով։ Առաջին մեյոտիկ բաժանման առաջին պրոֆազի դեպքում հոմոլոգ քրոմոսոմները իրար են մոտենում եւ նրանց միջև առաջանում է սինապս։ Այսինքն առաջանում է հպման կետ։ Քրոմոսոմների միջև տեղի է ունենում տրամոխաչում կամ կրոսինգ օվեր, այսինքն ժառանգական տեղեկատվության փոխանակում է լինում։
Իսկ կրոսինգովերից հետո յուրաքանչյուր զույգը բաժանում է գոյացնելով երկու առանձին հապրոիդ բջիջներ, որոնցից յուրաքանչյուրը ունի 1 քրոմոսոմ կազմված 2 քրոմատիդից։ Առաջանում է արդյունքում ռեկոմբինանտ ալելներ, այսինքն ինչու ռեկոմբինանտ, որովհետև դուք տեսնում եք, որ ահա 1 ալելը տեղափոխվում է դեպի մյուս հոմոլոգ քրոմոսոմի քրոմատիդը, ընդ որում ոչ քուր քրոմատիդը եւ հակառակը։ Ուզում եմ ձեզ ասել, որ ահա սա ես նշեմ եւ սա հանդիսանում է քուր քրոմատիդներ։ Իսկ հիմա դա կնշեմ կանաչով, սա եւ սա ոչ քուր քրոմատիդներ եւ ալելների փոխանակումը տեղի ունենում ոչ քուր քրոմատիդների միջև, այսինքն ոչ քուր քրոմատիդներ։ Առաջին պրոֆազը։ Մյուզի առաջին պրոֆազը բավական բարդ գործընթաց է եւ իրականում նա կազմված է 5 տարբեր փուլերից։ Առաջինը կոչվում է լիպտոտենա կամ լիպտոնեմա։ Սա քրոմոսոմների փաթեթավորման փուլն է, տեղի ունենում դնթեի կոնդենսացիա եւ քրոմոսոմների ձևավորում, ընդ որում քրոմոսոմները չափերով կարճանում են։ Երկրորդ փուլը դա զիգետ գենան է կամ զիգոնեման, ընդհանում է կոնյուգացիան եւ հոմոլոգ քրոմոսոմների ձևավորված կազմությունների հետ միացում է լինում, հաստորեն ստացվում է, որ ձևավորվում են բիվալենտներ եւ այնուհետեւ քրոմոսոմների քրոմատինի խտացումը էլ ավելի արտահայտված է դառնում։ Հաջորդը դա պահիտենա կամ պահինեմա ամենաերկար փուլն է, հոմոլոգ քրոմոսոմները իրար են միացվում, ձևավորելով խիազմաներ կամ խիազմատաներ եւ տեղի ունենում տրամալղաչում, կրոսինգովեր։ Հաջորդ փուլը դա դիպլոտենան է կամ դիպլոնեման, այս փուլի ժամանակ քրոմոսոմների մասնակի ապապարորում է լինում, կարող է նաև գենոմի մի մասը ակտիվանալ, տեղի ունենալ տրանսկրիպցիա, սակայն հոմոլոգ քրոմոսոմները դեռ միմյանց միացված են։ Որոշ կենդանիների մոտ ձվաբջջի քրոմոսոմները մեյոզիաս փուլում ձեռք են բերում լամպաձև խոզանակի նման քրոմոսոմներին բնորոշ ձև։ Եվ վերջին փուլը առաջին պրոֆազի դիակենեսն է, սա ԴՆԹ-ի մաքսիմալ կոնդենսացիայի փուլն է եւ բոլոր սինթեզի գործընթացները ավարտվում են, արդեն կորիզաթաղանթը տարալուծվում է, ցենտրիոլները հեռանում են դեպի տարբեր վևերներ եւ հոմոլոգ քրոմոսոմները մնում են իրար միացված։ Որն է դրամախաչման հիմնական նշանակությունը, կենսաբանական նշանակությունը, այն է, որ մեծանում է փոփոխականությունը։ Ինչպես դուք տեսնում եք, գրված է, որ crossing over leads to more variation in gametes, այսինքն առաջանում են տարբեր ժառանգական տեղեկատվություն ունեցող գամետներ, մեծանում է գամետների փոփոխականությունը եւ մենք կարող ենք ունենալ նաեւ ռեկոմբինանտ նոր ձևեր։ Ընդ որում պետք է նշեմ, որ ռեկոմբինանտ ձևերը տարբերվում են ծնողական ձևերից իրենց ալերներով, իրենց գենոտիպով եւ նրանց ֆենոտիպային դրսեւորումները ավելի սակավ են։ Բացի դրանից ասեմ, որ տոկոսային փոխհարաբերությունները Մենդելի օրենքներին չի համապատասխանում։ Այդ մասին իհարկե կխոսենք շատ ավելի ուշ, իսկ հիմա խոսենք մյուս փուլերի մասին։ Ահա այս սահիկը առավել մանրամասն խոսում է բոլոր փուլերի, ի նկատունեմ պրոֆազ առաջինի տարբեր 5 փուլերի մասին, առավել մանրամասն, եւ դուք կարող եք կարդալ, ուշադիր կարդալ, ձեզ մոտ կատարել նշումներ, քանի որ բոլորի մասին արդեն նախապես ես պատմեցի։ Առաջի պրոֆազից հետո, երբ որ արդեն ցենտրիոլները տարամիտվել էին բջի հակառակ վևերներ եւ բաժամանելիքի թելերը եկել ու կպչել են ցենտրոմերներին, քրոմոսոմների, բիվալենտ քրոմոսոմները նստում են
բջի հասարակածի ուղղությամբ եւ ձևավորվում է հասարակածային թիտեղիկը։ Ընդ որում նրանց դիշքավորումը կարող է տարբեր լինել եւ նրանք պատահական օրիենտացիա կարող ունենալ, այսինքն տարբեր պատահական դիշքավորում կարող են ունենալ հասարակածի վրա եւ կա 2n աստիճան հնարավոր տարբերակներ, եւ քանի որ մենք ունենք 23 զույգ քրոմոսոմներ, 2-ի 23 աստիճանը մոտ կազմի 8,388,068 տարբեր գամետների կոմբինացիաներ։ Հոմոլոգ քրոմոսոմները դեռևս միացված են իրար քիազմատայով եւ գտնվում են հասարակածի երկայնքով իրար մոտ։ Մետաֆազ 1-ին հաջորդում է անաֆազ 1-ը։ Անաֆազ 1-ի ժամանակ միկրոխողովակները կրճատվում են, բիվալենտները բաժանվում են եւ քրոմոսոմները, ոչ քրոմատիդները, հեռանում են դեպի բջի հակառակ բևեռներ։ Կարևոր է նշել, որ քրոմոսոմների կոնյուգացիայից զիտոգենում դեպի բևեռները շարժվում ամբողջական քրոմոսոմներ, այլ ոչ թե քրոմատիդներ, եւ յուրաքանչյուր քրոմոսոմ կազմված է զույգ քրոմատիդներից։ Հաջորդում է անաֆազ 1-ի Անաֆազ 1-ի բովանդակությունը մեկ անգամ եւս հնարավորություն ունեն կարդալու եւ մտապահելու։ Տելոֆազ 1-ի ժամանակ քրոմոսոմները արդեն ապապարվում են եւ սկսում է հայտնվել կորիզա թաղանթը։ Պրոֆազ 2-ում տեղի ունենում քրոմոսոմների կոնդենսացիա, բջակենտրոնը բաժանվում է եւ բաժանմամասերը շարժվում են դեպի բևեռներ, քանդվում է կորիզա թաղանթը, ձևավորվում է բաժանմանելիքի թելերը, որոնք ուղղահայաց են արդեն առաջին բաժանմանը։ Մետաֆազ 2-ի ժամանակ ունիվալենտային քրոմոսոմները, որոնցից յուրաքանչյուրը բաղկացած է երկու քրոմատիդներից, մակերևույթների վրա տեղավորվում են հասարակածում եւ ձևավորվում է մետաֆազային շերտը կամ հասարակածային թիթեղիկը։ Անաֆազ 2-ում ունիվալենտները բաժանվում են եւ քրոմատիդները շարժվում են դեպի բջի հակառակ բևեռներ։ Փաստորեն 1 դիպլոիդ բջի ձևավորվում է 4 հապլոիդ բջիջ, այս դեպքում եւ մեյոզը կապված է գամետոգենեզի հետ, օրինակ բազմաբջիջ կենդանիների մոտ, ձևաբջիջների զարգացման ժամանակ առաջին եւ երկրորդ մեյոզի բաժանումը դառնում է անհավասարաչափ, արդյունքում ձևավորվում է 1 հապլոիդ ձևաբջիջ եւ 3 այսպես կոչված ռեդուկցիոն մարմնիկ։ Սա ձևաբջիջն է եւ ահա սրանք ռեդուկցիոն մարմնիկներն են։ Որոշ նախակենդանիների մեյոզը տարբերվում է բազմաբջիջ կենդանիների մեյոզից, օրինակ կարող է ընդանալ 1 ոչ թե 2 բաժանումներ, իսկ crossing over-ը ընդանում է մեյոզի այլ փուլում։ Ենթադրվում է, որ 1 բաժանումով մեյոզը պարզ է եւ դրա զարգացումից առաջացել է 2 բաժանումով մեյոզը, որն ապահովում է գենոմի ռեկոմբինացիան։ Կարող ենք մեկ անգամ եւս վերհիշել բոլոր փուլերը եւ առավել մանրամասն կարդալ նրանցից յուրաքանչյուրի մասին։ Իսկ որնե միտոզի եւ մեյոզի տարբերությունը, արդեն դուք հասկացաք, որ մեյոզը կազմված է 2 բաժանումներից, միտոզը 1, մեյոզի ժամանակ տեղի ունենում քրոմոսոմների թվականակի կրճատում, իսկ միտոզի ժամանակ ոչ, մեյոզի առաջին պրոֆազի ժամանակ տեղի ունենում հոմոլոգ քրոմոսոմների կոնյուգացիա եւ տրամախաչում եւ ժառանգական նյութի փոխանակություն հոմոլոգ քրոմոսոմների ոչ քույր քրոմատիդների միջեւ եւ դա տեղի ունենում միտոզի պրոֆազի փուլում, մետաֆազի ժամանակ հասարակածային թիթեղիկը ձևավորվում է բիվալենտներով, իսկ միտոզի ժամանակ հոմոլոգ քրոմոսոմները առանձին են նստած հասարակածային թիթեղիկի երկայնքով, եւ անաֆազի ժամանակ, խոսքը անաֆազ առաջինի մասին է, դեպի բջի հակառակ բևեռներ տարամետվում են ոչ թե քույր քրոմատիդները, ինչպես միտոզի ժամանակ, այլ ամբողջական քրոմոսոմները։ Սա մեյոզ առաջինն է,
Եվ դուք տեսնում եք, որ մետաֆազ առաջինի ժամանակ հասարակացի վրա դասավորված են հոմոլոկրոմոսոմները եւ անաֆազ առաջինի ժամանակ դեպի բջի հակառակ բևեռներ տեղափոխվում են հենց հոմոլոկրոմոսոմները, ոչ թե դուստր քրոմատիդները։ Եվ մեյոզ 2-ը, երբ որ արդեն դեպի բևեռներ տարամիտվում են դուստր քրոմատիդները, ինչպես նկատեցիք, այն նման է միտոզին։ Ձևավորվեցին 4 հապլոիդ բջիջներ։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հուսով եմ տեսահոլովակը ձեզ համար օգտակար էր։ Եթե այն հավանեցիք, անպայման բաժանորդագրվեք այս YouTube-յան էջին և չմոռանաք սեղմել հավանել կոճակը։ Կտեսնվենք։